Շահիս 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները viva.robet.am կայքում։ Պատրաստվում ենք միջնորդել, որպեսզի դիմի սահմանադրական դատարան քրեական օրենսգրքի 300-րդ հոդվածի սահմանադրականությունը որոշելու համար 300 հոդվածի, որը գործել է 2008 թվականի դրությամբ։ Դուք նշեք, որ հակասահմանադրական։ Այո, մենք այդպես ենք գտնում։ Այո։ Այո, ինչ հիմնավորմամբ, որովհետև չի համապատասխանել մեր կարծիքով իրավական որոշակության սկզբունքին։ Եվ իդեպ հենց դրա համար էլ 300-րդ հոդվածը հետագայում զգալի փոփոխություններ է ապրել, այո, հենց այդ հիմնավորմամբ։ Yeah, we don't let you do this.